Ինչպես տեսնում եք, այսօրվա մեր հաղորդումը Փաթեթներ Չինաստանից թեմայով է, ու մենք ստացել ենք 4 հատ փաթեթ, ասեմ, որ հիմնականում այստեղ հեռախոսի քեյսերը եւ պաշտպանիչ այդ ապակիներից, եկեք մի անգամից բացենք sense հերթով մեր փաթեթները ու տեսնենք, թե փաթեթների ներսում ինչ կա դրած, որից սկսենք, եկեք սկսենք այս դեղինից, եկեք դնենք սրանք այսպես մի կողմ ու բացենք դեղին փաթեթը։ Տեղի փաթեթը բացվեց, տեսեք ներսում այսպես քեյսա դրված կարմիր գույնի, եկեք սենց հանեմ ներևա, ուրեմն սիլիկոնից ամբողջովին փափուկ սենց սիլիկոնից քեյսա ու մոդելը իմ ասեմ A10 մոդելի, երևի թե Samsung, այո Samsung A10 մոդելի համար նախատեսված քեյս կարմիր գույնի սիլիկոնից, որակը բավական լավն է երևում, ասեմ, որ այս բոլոր ապրանքների AliExpress-ի լինկերը նկարագրությունների բաժնում կտեղադրեմ, եթե ինչ-որ մեկը կցանկանա նմանատիպ բան գնել, ապա თუ այդ լինկով գնա եւ կատարի իր վճարումը։ Այսա ինչ է, եկեք կարդանք հասկանանք, phone case, էլի case է հեռախոսի, սենց ամուր փաթեթավորման մեջ են դրել, տեսեք, սենց որպեսզի ինքը չվնասվի, եկեք ես կողմից էլ կտրենք, լավ են փակել, այս կողմից էլ, օպա, եվս մի քեյս էստեղ է, եկեք հանենք, տեսնենք, թե այս քեյս, սա ինչ քեյս է, glass case, ինչ մոդելի է, A7, երևի, եթե իրա վրա նշած է, A7 մոդելի case, A750 wireless signal connecting well, okay, եկեք բացենք, տեսնենք, թե սրա ներսում ինչ քեյս է, որ ինձ սիրուն է, շոտ հետաքրքիր քեյս է ժողովուրդ, նայեք ինձ սիրուն է, չգիտեմ դեզ երևում է, թե չէ, ներսի մասը սենց, ուրեմն սենց ուզորներ է, պալոսկաներ է սև գնում, այս հետևի մասը ամբողջովին բանը փայլուն, հետևի մասը ամբողջովին հայլի է, ու այս կողքի մասերը ինքը ռեզինա կողքի մասերը, շատ հետաքրքիր լուծում են տվել, շատ սիրուն մոդել է, եկեք բացենք ես մյուսը, եկեք մի հատ կարդանք, թե սա ինչ է եկել, screen protector, Այս էլ նույն ձև ստեղ ներսում ոչ մի բան չկա, սա էլ նույն ձև փակել էին, ուղղակի սկոչով սրանց նման չէին փակել, ուղղակի սստերել էին վրան, հիմա տենանք ներսում ինչ վիճակ է, պրոտեկտորը եկել է էլի D9, եթե նախորդ վիդեոն նայել եք iPhone-ի ես ապակու, եթե չէ ես աստեղ միտեղ էկրանի վրա կհայտնվի, տեսեք, էլի պաշտպանիչ ապակի է, ու 9D որակի մոդելը, չգիտեմ ինչ մոդելի է, A10, այս քեյսն ու այս պրոտեկտորը էկրանի, ուրեմն իրանք նույն հեռախոսի համար են նախատեսված, սենց շատ սիրուն դրել են փաթեթավորման մեջ, ներսում է նույնիսկ 2 հատ անձեռոցի կա, թաց եւ չոր էկրանը մաքրելու համար կպցնելուց առաջ, էսի սենց, էսի դրեցինք մի կողմ, եկեք ես վերջինը բացենք, տեսնենք սրա մեջ ինչ կա, էս էլ սկոչով բանը փակած է, եկեք սենց բացենք, բացեցինք, ես կողմից էլ ապակ, ես կողմից այդ պոչտայի Չինաստանից որ ուղարկում են, այդ պոչտայի թուղթն է, ինվոյսն է վրեն կպցրած, բացեցինք, օպա, ես էլ լավ շատ փակած, եկեք տեսնենք սրա ներսում ինչ է, ես սրա ներսում էլ տեսեք, սենց են պուպերկիքի մեջ են դրել փափուկ, որ անվնաս մնա, չնայած որ այս էլ ինձ թվում է հերիք էր անվնաս մնալու համար, ուրեմն ստեղ ներսում դրված է լինելու անձեռոցիկները, ինչպես նաև այդ ապակին կպցնելու համար նախատեսված այդ ստիկերը, որպեսզի փոշիները հավաքեք էկրանի վրայից, եկեք տեսնենք սա ինչ է, տեսեք, սա էլ, տեսեք, լրիվ սև, 15D մոդել է, ապակին, չգիտեմ 15, այս անկյունները էլի կլորավուն է, այս մեկը մի քիչ մեծ է, ինձ թվում է այն մյուս քեյսի ընկերն է էսի,
այս տեսք ունեն մի խոսքով 15D, հեսա մոդելն էլ ասեմ ինչ մոդելի համար է, A7 հա, ճիշտ հասկացանք, ուրեմն S2-ն էլ այս case-ն ու իր զաշիտն ես ապակին էլի A7 մոդելի համար է նախատեսված, ես էլ սեն ժողովուրդ ջան։ Ոնց հասկանում եմ, այս էժան ապակիներն ու case-երը շատ ավելի լավ են փաթեթավորում, քան ավելի թանկ ապրանքները, որովհետև շատ հաճախ եղել է, որ AliExpress կայքից ապրանքներ եմ զակաց տվել թանկանոց ու այնքան բադ փաթեթավորմամբ եկել են այնքան լղճված տուփով, որ ուզեցել եմ ուղղակի հետ տամ, սպառված եմ, բայց չեմ արել։ Այսքան բան ժողովուրդ ջան, հուսով եմ հավանեցիք մեր փաթեթները, եթե ունեք sense հեռախոսներ, այս հեռախոսներից, որոնք A7, այսինքն A10 մոդելի հեռախոսներ, կարող եք նման պաշտպանիչ ուրեմն ապրանքներ ձեզ համար պատվիրել case եւ պաշտպանիչ ապակի։ Նկարագրությունների բաժնում բոլոր կոնտակտները կթողնեմ AliExpress կայքի այս օգտատերերի, այնտեղից կարող եք ձեռք բերել։ Իսկ ես ձեզանից կխնդրեմ, որպեսզի բաժանորդագրվեք մեր էջին, կիսվեք ընկերների հետ եւ հետևեք մեր էջի մյուս նորություններին։ Հաջողություն ձեզ։